Վերջին 20 օրում Հայաստանում գրանցվող կորոնավիրուսի օրական դեպքերը 200-ից պակաս են, ընդ որում ամենօրյա թեստերի թիվը մեծ է։ Կառավարության այս նիստը ևս սկսվեց կորոնավիրուսային իրավիճակի ներկայացմամբ։ Վարչապետ Փաշինյանի ձեռքի տակ եղած տվյալներով ակտիվ դեպքերը ևս էականորեն նվազել են։ Այս պահի դրությամբ 3000-ից պակաս ակտիվ դեպք ունենք, այսինքն որ ախտորոշված դրական և բուժման մեջ գտնվող քաղաքացիներ։ Բարելավման տեմպեր կան, բայց առաջիկայում ռիսկային նոր իրավիճակ է սպասվում, խոսքը հանրակրթական հաստատությունների բացման մասին է։ Փաշինյանը լսել է երեխաների դիմակ կրելու պարտադիր պահանջի վերաբերյալ ծնողների դժգոհությունները, բայց միաժամանակ նշում է, սա պարտադրված քայլ է թույլ չտալու, որ համաճարակային ճգնաժամին վերադարձ լինի։ Եթե այս միտումը շարունակվի, մեր նպատակն է կամաց-կամաց դուրս գալ այս համարապակումների ռեժիմից։ Մենք մոնիտորինգ կիրականացնենք և համապատասխան անհրաժեշտ որոշումներ կայացնենք, որպեսզի մեր երեխաները հնարավորինս օր առաջ լիաթոք շնչեն։ Դպրոցները պետք է բացենք այնպես, որ փակելը բացառվի, ընդգծեց Փաշինյանը, իսկ ընդհանրացված խոսելով կանոնների մասին նշեց, որ կարգապահությունը պետք է անվերապահ կերպով պահպանվի։ Ինչ նշանակում քաղաքացու մոտենա ոստիկանը բան անի, ասի պետք է դիմակ կրեք, քաղաքացին սկսի, ասենք օրինակ ոստիկանին վիրավորել, չի կար այդպիսի բան լինի։ Մինչ օրակարգին անցնելը հաջորդ խնդրի մասին վարչապետը շեշտեց, համաճարակնեական, սոցիալական և տնտեսական վնասներ է պատճառել, բայց Հայաստանում սոցիալական ճգնաժամ չկա։ Տնտեսական իրավիճակի ցուցիչ ըստ նրա կարող է լինել ՀԴՄ կտրոնների շրջանառությունը։ 2020-ի օգոստոսին 2019-ի օգոստոսի համեմատ ՀԴՄ-ների շրջանառությունը նվազել է 2.5%-ով։ Պատճառը Փաշինյանի համոզմամբ զբոսաշրջիկների բացակայությունն է, նաև ժամանցի տարբեր վայրերի փակ լինելը։ Էլ չեմ ասում, որ ՀԴՄ կարգապահությունը համավարակով պայմանավորված ամենաբարձր մակարդակում չէ։ Հայաստանում պարբերաբար ակտիվանում են Ռուսաստան մեկնել ցանկացողների դժգոհությունները։ Այսօր էլ ցուցարարները կառավարության շենքի առջև էին, պահանջն է բանակցել ռուսական կողմի հետ և բացել Ռուսաստանի հետ ճանապարհը։ Կառավարության նիստի ընթացքում թեմային անդրադարձ եղավ, նախ նշվեց, ԱՊՀ տարածքում չկան կանոնավոր ուղևորափոխադրումներ, բացառություն է Ռուսաստան-Բելարուս ցամաքային ուղին, այս դեպքում հանգամանքներն են այլ։ Փոխվարչապետ Գրիգորյանը տեղեկացրեց, ԵԱՏՄ-ում հարցը պաշտոնապես բարձրացրել են, որ ուղևորափոխադրումների միասնական կանոն գործի և կանոնավոր ուղևորափոխադրումների վերականգնման սցենար հաստատվի։ ԵԱՏՄ գործընկերները պատրաստ են այդ քննարկման և առնվազն մենք ի վիճակ կլինենք միասնական կանոնը սահմանել այնպես, որպեսզի սիմետրիկ գործի ԵԱՏՄ բոլոր պետությունների համար նույնը, և եթե նույնիսկ հնարավորություն չլինի շատ մոտ ժամանակներում բացել կանոնավոր փոխադրումները, ապա առնվազն փոխադրումների ստանդարտը կարծում եմ միասնական սահմանում մոտ ժամանակներում կունենա։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետություն մուտք գործելուն, փոխվարչապետ Ավինյանը հիշեցրեց, որ որևէ երկրի քաղաքացիների նկատմամբ օթային ճանապարհով մուտքի արգելք չկա։ Այս պայմանագրությամբ օթանավականում կառուցվում են համապատասխան նմուշարման կետեր, մոտավորապես 20 են դրանք լինելու, և այն քաղաքացիները, ովքեր որ կցանկանան տեղում իրականացնել նմուշարումը, ունենալու են այդ հնարավորությունը պատասխանը ստանալ և միանգամից արդեն դուրս գալ ինքնամեկուսացման ռեժիմից։ Քաղաքացիական ավիացիայի վարչությունը հայտեր է հավաքում, որպեսզի հասկանանք, թե որ ավիաընկերություններն են, որոնք պատրաստվում են կանոնավոր ավիա չվերթները դեպի Հայաստան վերականգնել, և ինչքան հասկանում եմ, շատ շուտով արդեն սեպտեմբերի մեջ գոնե 1-2 տասնյակ ավիաընկերություններ կվերսկսեն կանոնավոր չվերթներ դեպի Հայաստանի Հանրապետություն։ Գործադիր նորակարգային առաջին հարցով ընդունեց առողջապահության նախարարության հաշվեկշռում հաշվառված շտաբ բժշկական օգնության 3 ռեանի մոբիլները և 7 գծային ավտոմեքենաներն Արցախին նվիրաբերելու որոշումը։ Մեքենաները հագեցած են բժշկական սարքավորումներով և պարագաներով, հաշվեկշռային արժեքը շուրջ 295 միլիոն դրամ է։ Նվիրաբերվող շտաբ օգնության բժշկական ավտոմեքենաները ունեն բարձր անցանելիություն և հնարավորինս հարմարեցված են Արցախի Հանրապետության լեռնային ռելիեֆին։ Հույս ունենք, որ Արցախում այս մեքենաները շատ չեն օգտագործվի և կօգտագործվեն բացառապես ծննդոգնության նպատակներով։ Հաջորդ որոշումը փոփոխություններ է ենթադրում հանրային ծառայությունների մատուցման ոլորտում, վարչարարությունը կպարզեցվի, ժամկետները կկրճատվեն։ Արտահայտության նախարարի ներկայացրած փաթեթով, օրինակ, քաղաքացիական կացության ակտերի գրանցման ծառայությունների մատուցումը հնարավոր կլինի իրականացնել նաև օնլայն հարթակի միջոցով։ Որոշ հանրային ծառայությունների դեպքում պետական տուրքից ազատել ենք,
օրինակ ամուսնության համար 1000 դրամ հանում ենք, անվճար կտրամադրվի այդ ծառայությունը, տարեկան 15,000 ամուսնություն է գրանցվում Հայաստանում, կամ օրինակ միայնակ մայր հանդիսանելու մասին տեղեկանքը, որը հետագայում ներկայացվում է սոցիալապահության ծառայությանը, այդ մասով ևս 2000 դրամ պետական Թուրքիայի, ինչպես նաև այլ տեղեկանքների դեպքում, այդտեղ ևս պետական Թուրքից ազատում ենք։ Բայց զուգահեռ որոշ ծառայությունների պետական դրույքաչափերը կավելանան այնպիսիք, որոնք առաջին անհրաժեշտության չեն։ Գոհար Սարգսյան, Հորիզոն։ Կան ամեցի